Կոռուպցիա, պաշտոնի չարաշահում, խարդախություն, գաղտնի ամուսնություն։ Թեհրան-Բաքու լարված հարաբերությունների ֆոնին կրկին ուշադրության կենտրոնում է հայտնվել Բաքվում Իրանի նախկին դեսպան Աֆշար Սուլեյմանի սկանդալային կյանքը։ Պանթյուրքական հայացքներ ունեցող նախկին դեսպանը Բաքվում պաշտոնավարման ժամանակ Ադրբեջանում կացության կարգավիճակ ստանալու համար դիմել է Ալիևին։ Վիկիլիքսի գաղտնի փաստաթղթերը վկայում են, որ Ալիևը 2007 թվականին տեղեկացրել է ամերիկյան իշխանություններին, որ Իրանի դեսպանը վերջին այցի ժամանակ Բաքվում հաստատվելու և աշխատելու թույլտվություն է խնդրել իրենից։ Ալիևը նրան երկու տարբերակ է առաջարկել՝ ամուսնանալ ադրբեջանցու հետ կամ ներդրումներ անել։ Նախկին դեսպանը ամուսնացած լինելով հանդերձ Ադրբեջանում ամուսնացել է Ալիևի առաջարկած Շամսիե Բիգլարղեյզի անունով կնոջ հետ։ Իրանցի լրագրող ու վերլուծաբան Հաբիբ Բաբային ցավով է արձանագրում այս փաստերը։ Այ Աֆշար Սուլեյմանին սաթիր է Իրան բոդ։ Պարոն Սուլեյմանին Իրանի դեսպանն է եղել Ադրբեջանում Խաթամիի նախագահության տարիներին։ Իր պաշտոնավարման մեկնարկից մոտ տարի ու կես անց, երբ իրանական պատվիրակության հետ Բաքու մեկնեցինք, այնտեղ մի կնոջ հանդիպեցինք, որ երեխայի հետ Իրանի դեսպանատան մոտ էր գալիս բողոքում, գորգորում։ Այդ կնոջը ինձ մոտ ուղարկեցին ու նա ասաց, որ երեխան դեսպանինն է։ Պահանջում էր երեխային իրանական անձնագիր տրամադրել։ Հաբիբ Բաբային ասում է, հետագայում պարզվում է, որ դեսպանի այդ կինը եղել է Բաքվի ու Իսրայելի համատեղ լրտեսը։ Ամուսնությունը տևել է մինչև դեսպանի հետ կանչը Իրան։ Դրանից հետո կնոջը ձերբակալել են, բայց պարզվել է, որ նա ոչ թե եղել է բանտում, այլ երկու տարի պահվել է Ադրբեջանի անվտանգության մարմինների հսկողության ներքո, ինչն էլ հաստատում է նրա լրտես լինելը։ Դեսպանը Բաքվի ու Իսրայելի լրտեսի թակարդում էր հայտնվել։ Գաղտնալսում էին Իրանի դեսպանատունը։ Հենց այդ տարիներին երկրի հյուսիսարևմտյան հատվածում նկատեցինք այնպիսի կասկածելի դեպքեր, որոնք աննախադեպ էին, քանի որ մինչ այդ ոչ մի վտանգ հարավային Կովկասից մեզ չէր սպառնում։ Այդ տարիներին տերորի ենթարկվեցին մեր գիտնականները։ Ադրբեջանից ԱԹՍ մտավ Իրան։ Իրանի նախագահը դեսպանին հետ կանչեց ու նրա գործունեությունը դադարեցվեց ժամկետից շուտ։ Ադրբեջանում մնացած կնոջ ու Իրան կանչված դեսպանի միջև վեճերը շարունակվել են։ Ամուսնալուծությունից հետո կինը մեղադրում է դեսպանին ալիմենտ չվճարելու, իսկ նախկին դեսպանը նրան անվանելով խաբեբա մեղադրում խարդախության համար։ Իրանցի առևտրականները, որ Բաքվում դիմում էին Իրանի դեսպանատուն, դեսպանը այդ կնոջը ներկայացնում էր որպես խորհրդական։ Այդ կինը առևտրականներից մոտ 1,200,000 դոլար գումար է կորզել, 250,000 դոլար էլ դեսպանի ընտանիքի անդամներից։ Այդ կինը խոստովանեց, որ Իրանի Իսլամական Հանրապետությունից ստացել է 3 բնակարան, դոլարներով ու ոսկիներով լի 2 մեծ ճամպրուկ։ Այս պահին նախկին դեսպանը Բաքվում է, շարունակվում է նրանց դատական գործընթացը։ Այդ կինը միակը չի եղել, նրանից բացի մի շարք ուրիշ լրտես կանայք էլ են թափանցել Ադրբեջանում Իրանի դեսպանատուն։ Հաբիբ Բաբային սա բացահայտել ու այդ կնոջ հետախույզ լինելու մասին պնդել էր հենց այդ տարիներին։ Սակայն քչերն էին հավատացել, թեպետ այն ժամանակ կրոնական նկատառումներով Բաբային շատ փաստեր չի հրապարակել, բայց վերջերս իր Թվիթերյան էջում տարածել է ադրբեջանական շոուից դրվակներ, որում վիճաբանում են նախկին դեսպանն ու ադրբեջանցի կինը։ Բաբային ասում է, դեսպան Սուլեյմանին ու իր ընկերները Բաքվի քաղաքական պատանդներն են։ Նա հիմա էլ Ալիևին խորհուրդներ է տալիս և սոցցանցերում ադրբեջանամետ գրառումներ անելու հրամաններ ստանում։ Գերմանիայում ապրող լրագրողը տեղեկությունների բացահայտումից հետո 2018 թվականին նամակ է ստացել ու թունավորվել։ Չի բացառում, որ փորձել են իրեն կենսաբանական տերորի ենթարկել։ Դեռ բուժում եմ ստանում։ Հայտնի է, որ գործակալները Թուրքիայի քաղաքացիներ են եղել։ Սրանից ավելին չեմ կարող ասել։ Հետաքննությունը շարունակվում է, հասկանալու համար, որտեղից են սնուցվել։ Ադրբեջանը տարեկան 20-ից 30 միլիոն դոլար հատկացնում է լոբիստական գործողությունների համար։ Լրագրողի խոսքով, օրինակ, Իրանում վատ համբավ ունեցող փորձագետների կամ խորհրդարանի նախկին թյուրքալեզու պատգամավորների է կաշառում։ Մյուս կողմից Ադրբեջանի իշխանությունը շիա հավատացյալներին մեղադրում է Իրանի օգտին լրտեսություն անելու համար։ Վերլուծաբանն ասում է, Ադրբեջանի իշխանությունը հեռու է Իսլամ կրոնից, 30 տարի է կանգնած սիոնիստական ռեժիմի կողքին։
Ադրբեջան թամինքոնանդե է նախտի գազ իշխալգեր աս։ Ադրբեջանը ապահովում է սիոնիստական ռեժիմի նավտն ու գազը և տարածաշրջանի դարպասները բացել է Իսրայելի արջև։ Իսրայելը, Մեծ Բրիտանիան և Օսմանցիները, որտեղ ներկայություն են ունեցել, միայն պատերազմներ ու ավերածություններ են թողել։ Վերլուծաբանի խոսքով դժվար չէ պատկերացնել, թե Ալիևի բռնապետական ռեժիմը ինչպես է վարվելու արցախցիների հետ ու նրանց ինչ է սպասվելու, եթե Արցախը մտնի Ադրբեջանի կազմ, կամ ձերբակալություններ ու խոշտանգումներ, կամ էլ արտաքսում։ Հավելում է, Փաշինյանի իշխանությունը պոպուլիստական ու արևմտամետ քաղաքականությամբ վտանգում է 120 000 արցախահայության կյանքը։ Մեղրի Ղուկասյան, Երկիրն Այսօր։